Սեպտեմբերի 4-ից 5-ը Գյումրին սպենդարյանական է։ Հայ մեծ կոմպոզիտորի հոբելյանական 150-րդ տարեդարձին նվիրված երաժշտական փառատոնը կանցկացվի մշակութային մայրաքաղաքում և 2 օր շարունակ հանդիսատեսին կտեղափոխի սպենդարյանի երաժշտական աշխարհ։ Գյումրի կոնսերվատորիայում կայանալու է դասախոսություն, ֆիլմերի ցուցադրություն և համերգ, և ամսի 4-ին ժամը 3-ին և ամսի 5-ին Գյումրի մեր ժողովրդական լեզվով ասած ձիթողցոնստան բակում բացօթյա երեկոյան ժամը 8-ին կայանալու է մի աննախադեպ համերգ, որին մասնակցելու են մեր հայ անվանի երաժիշտները և նրանց հետ նաև մեր պատանի երաժիշտները։ Երաժիշտների հին ու նոր սերունդների մշակութային երկխոսությունը թույլ կտա նորովի մատուցել Սպենդիարյանի ինքնատիպ գործերը։ Փառատոնի ընթացքում սպասվում է 2 պրեմիերա։ Բոլորս գիտենք Ալմաստ օպերան, մեր ականջներին է, մենք կրծվել ենք իհարկե դրանով, բայց դաշնամուրային ստեղծագործություններին ես շատ ծանոթ չէի և կարծես այս համար բացահայտում է։ Բացահայտումներ կլինեն նաև հանդիսատեսի համար։ Փառատոնի ընթացքում կհնչեն Սպենդիարյանի թե սիմֆոնիկ, թե կամերային ժանրի ստեղծագործությունները, որոնք երաժշտական հզոր ձեռագրի շնորհիվ մեկ դար և ավելի մնում են անկրկնելի։ Սպենդիարյանի երաժշտության մեջ է ամբողջ դրամատուրգիան։ Որ աչքերը փակի անկախ մի անգամից աչքի առջև կգա ամբողջ տեսարանը։ Խոսքը, երաժշտությունը, տրամադրությունը, ժամանակաշրջանը, ինչ է ցանկացել, հեքիաթ է, թե իրականություն է, երազանք է, թե ինչ-որ բան է, պեյզաժ է, այդ ամենը կա Սպենդիարյանի երաժշտության մեջ և իհարկե շատ կցանկանայի, որպեսզի այդ ոչ թե դաստիարակություն բառը, այլ մենք ձուլվեինք դրա հետ, այդ արարումը հայ հասարակությունը մեր հայկական երաժշտության հետ ավելի շատ շփվեր։ Հոբելյանական տարին և փառատոնը հերթական առիթն են փառավորելու կոմպոզիտորի երաժշտությունը, հաղորդակից դառնալու նրա արվեստին։ Հենց այդ նպատակով փառատոնին ներգրավված են Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստներ, հայտնի երաժիշտներ։ Սպենդիարյանի պատանեկության երազանքը կատարված է, նրա ստեղծագործությունները հնչել ու հնչում են աշխարհի լավագույն նվագախմբերի ու արտիստների կատարմամբ։ Այս տարի էլ Սպենդիարյանի 150-ամյա հոբելյանն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հռչակավոր մարդկանց և կարևոր իրադարձություն 2020-21 թվականների օրացույցում։ Այդա Կիրակոսյան, Ազատ Լուրեր։